Հայգետրոնի երեցներուն գերակցության հայրերու օրվա դոնագադարությունը դեղի ունեցավ հունիս 20-ին հայգետրոնի մեջ, որ մե մասեր կներկայացնենք ձեզի։ Հիմա բիլբատվենք այսօրվա հայրը, այս տարի մեկ հայր գբատվենք, չի նշանակել, որ ուրիշ հայրը կարևոր չեն, անպայման, որ բոլորն ալ իրենց ընտանիքի մեջ դեմ ունին և ընտանիք շնորհակալություն։ Առաջին հերթին բիլբատվենք Սերոբ Ղազարյան։ Ունի մեկ մանչ, մեկ աղջիկ, ունի մեկ թորնիկ։ Ասված բայ է։ Բարոն Սերոբ Ղազարյանի նվիրված է հայրերով օրվան առիթով հունիս 2017 անխոնջ, անսագարկ և երկարադև աշխատանքի համար։ Ասկտ գադակ։ Այնպես որ շնորհակալություն կհայտնենք երեցներու վարչության, որ այս տարի մտածեցին անգամ ևս հավաքել մեզ յոս և մեր հայրերը պատվել։ Ընդհանրապես ես մեկ տարի հոս եմ, Թորոնտո գծարայել և մի քանի առիթներով երեցներու հետ եղած եմ, մայրերու դոնըլա, հայրերու դոնըլա, այլ դոներու առիթովըլա, սերնակներու։ Եվ միշտ նկատած եմ, որ երկու հոգիներ կան անխոնջ ծառայողներ, որոնք անսագարկ նվիրումով գծարայել և միշտ իրենք են բադվողը միշներում։ Այսօր արդու դերայրին և արմիգին հետ խորհրդակցեցան, գսինք որ ասանք չլա։ Ասմարտիկ իրենք պետք է բադվովին դեմը, այնպես որ զրակրեցինք, որ այսօր բոլորիս կողմե և հատկապես մեր կողմե դերայր և ես արմիկն ալվեզի հետ միանալով, այսօր արդու մտածեցինք, զրակրեցինք, որ փոքր նվերոմը, խորհրդանշական նվերոմը հարկենք մեր շատ սիրելի երկու հայրերը, բարոն Սերոբը և բարոն Ժան։ Ասիկա բարոն Ժան Մոմդյանինն է, սրբանգարմն է և երկուքին ալ նույն նգարը գա։ Սրբանգարը հետևյալն է, Հիսուսի վերջին օրերն է Գեթսեմանի մեջ և մատնությունն է, գամավոր իր զոհողությունն է։ Իսկապես որ բադիվ է մեր հայրերը բադվելը։ Ինձ համար մեծ բադիվ է մեր հայրերը բադվելը, որովհետև մեր հայրերու մեջ կտեսնենք մարմնացած գամք, հավատք, նվիրում, զոհողություն, իսկապես որ բարերը քիչ են և բանաստեղծություններն ալ քիչ են, որ գրված են իրենց մասին, և Թանիել Վարուժանի բանաստեղծությունը Գիրագեորն Արարդասանեցի օրդն է հայր գսել։
ցերկդ գլխուստիր օրտնե ժամանակն է որ ես արդեն երթամ եւ ժամանակն է որ տուն հանչիս եւ այդ Փանաստայությունը իբրև աղոտ գնվիրեմ մեր հայրերուն, բոլոր մեր հայրերուն, Աստված զորավոր բահ է, գանքու բահ է եւ իրենց քեղեցիկ դիվար օրինակը մեր երդասարտներուն եւ այս ցակուկները որ եկան երկեցին արտասանեցին իրենց քեղեցիկ գենթանի օրինակը լա։ Օրհնյալակ սիրելի հայրեր, բարի հայրերու դոն եւ առողջունակ բոլորին։ With us today in our studio is Greg Hosharian, film, TV, composer, producer, pianist, conductor, and it goes on and on. We welcome you, Greg, in our studio. Thank you. Thank you so much. It's nice to be here. Thank you. I've been reading about you, like you have so many titles going on. I know, I have to condense them a little bit. Yeah. Most probably you come from a musical family? Yes, I do. My father was a composer and conductor, Edward Osharian. And he started the Armenian Philharmonic of Los Angeles back in the late 60s, early 70s, and he would have many concerts and performances and worked with all the Armenian stars, you know, like Adis and Harut and Karnik and all those singers back then. So this was very natural for you? It was natural for me. It was a natural transition into, and when I was a little kid, I wanted to be around it all the time. So it runs in the family, and I hear that your brother is a musician as well. Yes, he's a musician. He's actually an attorney. That's his day job, and then sometimes he'll come on the weekends and perform with us. He's a clarinetist and singer as well. So have you performed in Armenia before? One time. And how was the experience? It was a great experience. It's actually with a rock band that I started with a friend of mine, Baret Yeretsian. We started the group, and they invited us to play at a big show that they had there in Armenia. So it was a lot of fun. And now you teach as well, right? I teach as well at a school called College of the Canyons. It's in Valencia, California. So tell me, how do you do all this at one time? I have no idea. That's the it's interesting. No day is the same for me. Every day I have something different that I'm doing. So it makes it very interesting and fun for me. Can you mention some of the film, TV productions that you've done? Yeah, I've done a lot of animation. So it's Japanese animations. One is called Initial D, and we did 42 episodes for, and they aired on Cartoon Network and different networks around. Okay, tell me about your Armenian Pops Orchestra, which you've started in 2010. Yeah, so because my dad had the orchestra, and for many years we didn't have it because he had passed away when I was 13. And so in 2010, I decided I wanted to start an orchestra myself. So I started the Armenian Pops Orchestra in 2010. And we had a concert at a place called Zipper Concert Hall in downtown Los Angeles. And then from there we grew it. We had a concert a couple of years later. And then this last March we had a bigger concert in the Ambassador Auditorium in Pasadena. Nice. And so it's growing, and we're getting it bigger. We have a 50-piece orchestra now. Wow. And it's a combination of classical, Armenian, jazz, a little bit of rock, you know, so it's a pops orchestra, so we have a lot of very interesting things happening. So at the end of the show, we can let our audience see an excerpt from this orchestra. Absolutely, of course. And tell me about your dad. I know that there is a scholarship fund. Yes, we actually started. My dad was an educator as well. He taught at a place called Roosevelt High School for many years, and so many students came out of there, musicians that are in the industry working now. And so we decided that it would be an important thing for us to start a scholarship under his name and awarding an Armenian student going to a music school, or going to college actually, for pursuing music. And every year we award one, and I'll incorporate them into my concerts as well. So you do all the follow-up and give them all the encouragement that they need? Absolutely, absolutely. And we have a committee of people, a great committee of people that are working hard always every year to continue the scholarship and keep it alive, and also with the concerts that we're doing. Oh, that's amazing. So what are you working on right now? Right now I'm working on a few different things, but I'm working on another concert for our Pops Orchestra, and I have also a smaller ensemble. I call the Pops Ensemble. I have a smaller, it's about 8-piece, so I want to work on getting that ensemble to different places and maybe bring out to Toronto sometime, and East Coast, and the different communities. That would be great. Yeah. So what piece of advice would you give to a young conductor? To
To a young conductor, the best thing I would say would be, I mean, for me, it was just to study your craft, to watch, to go and see other orchestras performing. Just watch everything that you can, get as many connections as you can, because you have to know what you're doing, but at the same time, the connections are very important too at the same time. So continuously work on your craft. So now that the technology has advanced so much, how has it affected your compositions? Well, it's actually enhanced things, I believe. You know, I think technology is a good thing. Sometimes it could get in the way a little bit. So sometimes I'll go just to the piano and I'll compose something there. Or other times I'll be in front of the computer and using it. And the great thing about it is I could take a piece of music, write it out, and email it automatically to one of the musicians or to several musicians at the same time. So for that, it's quick. There's a lot of things I could do quickly, so much faster. But sometimes there's a negative side to it, but that you want to get away from it, so you organically go to the piano and play and then transfer it to the computer. So it has pros and cons. There's pros and cons to it. But if someone was to ask me, I would say it's better on the pros side. So it's a good thing. It's not. So Greg, tell me, how do you prepare a concert program? So the concert program, we first we get the committee together and we decide when we're going to have the concert. Once that's set, then I go to work on preparing what I'm going to present to the audience. And the main thing to me is I have a diverse audience from younger to older generations, and the most important thing to me is for everybody to be happy there. You know, so I want to choose music that's everyone's going to be satisfied, and try different things and make it exciting. So I pick that as the concert program. Then I go to the preparation, writing all the scores, composing some of my own pieces for it, also taking familiar pieces and arranging those for the orchestra as well. So it's about a 6-month process that it takes. Putting all that together, getting the orchestra together, doing this, doing that, and then finally doing the rehearsals and then the performance itself. So if we're going to talk about your style, what would you say? My style has a classical base to it, but it also has very Armenian flavors in the music. And then I also because I love jazz and I love rock too, I also infuse those in the music too. So it's a kind of combination, but with a more classical base, I would say. Thank you so much, Greg, for being with us. It was a joy having you here in our studio. Thank you so much for having me here. It was very nice. Thank you. And now we're going to see some of Greg Hosharian's performances.
Նորայ օրիզոնի եթերեն բարելի սիրելիներ։ Այս առավոտ մեր ստուդիոյին ներս գյուրընկալեմ ազգային հերոս Քեդաշենի արձիվ Թաթուլ Գրբեյանի գինը Իրինա Փարզեղյան Գրբեյանը բարի եկած եք։ Բարև, Իրինա ուսուցիչ, ռադիոյի հաղորդավար, տասախոս, հոդվածագիր եւ արդեն ձեր առաջին մենակրությունը Հյուսիսային Արցախի Քեդաշենի ենթաշրջանի ինքնապաշտպանությունը։ Ձեր այս բազմազբաղ ժամանակացույցի մեջ ինչու այս գիրքը, ինչ է այս գիրքին կարևորությունը։ Այս գրքի նյութերը ես հավաքել եմ արդեն 26 տարի։ Թաթուլ Գրբեյանի զոհվելուց հետո իր մարտական ընկերները Գետաշենից մեր տուն բերեցին իր ամբողջ արխիվը, ինչ որ գտել էին Գետաշենի բնակարանում, իր փաստաթղթերը, նամակները, արձանագրություններ ժողովների, օրագիրը եւ այդ կապոցը ես բացեցի ու այս գրքի մեջ առաջին անգամ բացվում է Թաթուլ Գրբեյանի արխիվը, նաև մեր ընտանեկան արխիվը, որ ես հավաքել եմ այս տարիների ընթացքում, ականատեսների վկայություններ, տարբեր տեսակի արխիվների նյութեր, որոնք առնչվում են Գետաշենի իրադարձություններին եւ նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում Գետաշենից եւ Մարտունաշենից բռնագաղթածների վկայությունները, որ իրենք տվել են քննիչներին, թե ինչ է կատարվել իրենց հետ այդ չարաբաստիկ օղակ գործողության սանձազերծման օրը։ Գրքի ստեղծման նպատակն էր, որպեսզի չկորի Գետաշենի ինքնապաշտպանության մասնակիցների կատարածը, որպեսզի դա սերունդների համար դառնա դասագրքի նման մի ձեռնարկ, որպեսզի նրանք սերտեն իրենց հերոսների եւ պայքարող մարտիկների սխրագործությունների մասին։ Դա էր հիմնական նպատակը, նաև Թաթուլ Գրբեյանի մասին մինչև օրս ստեղծվել են տարբեր փոքրիկ գրքույկներ, կա նաև գեղարվեստա վավերագրական այսպես մի ուղղվածությամբ, բայց հիմնականում գեղարվեստական վեբ, բայց ամբողջական աշխատություն չկար, որ ամբողջացներ իր ամբողջ գործունեությունը։ Այս գիրքը իմ հիշողությունները չեն, մեր ապրած կյանքի մասին հիշողությունները չեն, սա Թաթուլ Գրբեյանի եւ Գետաշենի 1987-ից մի փոքր 1988 եւ 91 թվականների ամբողջ ինքնապաշտպանության պատմական, վավերագրական, այո, վերլուծությունն է։ Լավ, նախ ներկայացնենք մեր դոներն օղակ գործողությունի եմ վերջը խոսենք, թե ինչպես Թաթուլը գրծավ բացահայտել այդ նախագիծը։ Իմ ասացի շարունակությունը, այդ օղակ գործողությունը, այսինքն օղակ գործողությունը դա հենց այն քաղաքականությունն էր, որ իրականացնում էր սովետական բարձրագույն ղեկավարությունը Ադրբեջանի իշխանությունների հետ համագործակցած։ Այսինքն Ադրբեջանը ուզում էր հայաթափել ոչ միայն Գետաշենի ենթաշրջանը, Շահումյանը եւ իրենց հեռահար նպատակներ, նաեւ Արցախի հայաթափությունը եւ այդ հողերը միացնել Ադրբեջանին վերջնականապես ու բնակեցնել ադրբեջանցիներով։ Իսկ մերոնց ինքնապաշտպանների նպատակն էր դա թույլ չտալը։ Եվ օղակ գործողությունը նախապատրաստվեց գաղտնի ընդհատակում արդեն խորհրդային եւ ադրբեջանական համատեղ ուժերով, բարձրաստիճան ղեկավարների համաձայնեցված գործողություններով դեռ 90 թվականի աշնանը։ Դա մտածվեց, պլանավորվեց, գծագրվեց Մոսկվայում եւ Բաքվում։ Այն իրականության մեջ դրվեց գարնանը։ Առաջին հարձակումը փորձեցին իրականացնել ապրիլին, սակայն ապրիլի 19-ին տեղի ունեցավ խոշոր ճակատամարտ Մարտունաշենում, մեր ինքնապաշտպանները կարողացան հակահարված տալ, այդ ժամանակ վիրավորվեց Արաբո ջոկատի հրամանատարը եւ նրան փոխարինեց Սիմոն Աչիգյոզյանը, նույնպես հավատավոր դաշնակցական, եւ որոշեցին տղաները Թաթուլ Գրբեյանի գլխավորությամբ, որ իրենք մինչև վերջ մնալու են եւ թույլ չեն տա, որպեսզի ադրբեջանական ելուզակը մտնի եւ հայաթափի գյուղերը։ Ապրիլի 30-ին տեղի ունեցավ հարձակումը, 6 ուղղաթիռներ
կոբրա տեսակի, շրջում էին գյուղերի վրայով եւ սարսափ էին առաջացնում, այսպես հոգեբանական, որպեսզի բնակչությանը ընկճեն եւ թուլացնեն իրենց ինքնապաշտպանական բնազդը եւ գյուղերը օղակ ինչ էր նշանակում, գյուղերը առնել օղակի մեջ, ստիպել որպեսզի բնակչությունը կենտրոնանա գյուղամիջում եւ սպանել կամ ստիպել որպեսզի դուրս գան։ Իսկ Իրինա, այս Քեդաշենի ինքնաբաշխանության այսպես ասած պատմական նշանակությունը ինչ պիտի Գետաշենի ինքնապաշտպանության պատմական նշանակությունը շատ մեծ է, որովհետև 4 տարիների պայքարը Թաթուլ Կրպյանը 1 տարի եղավ ինքնապաշտպանության հրամանատար 90-ի սեպտեմբերից եւ մինչեւ 91 թվականի ապրիլի 30, բայց մինչ այդ գետաշենցիները իրենք պաշտպանում էին իրենց գյուղը եւ այդ քառամյա պայքարը փաստորեն նպաստեց, որպեսզի ավելի ուշ ադրբեջանական ելուզանքները մոտենան Ղարաբաղին եւ փորձեն նվաճել կամ հայաթափել Ղարաբաղը, այսինքն դա դարպասի նման էր, որ նաեւ ցույց տվեց, որ մենք մենք կանգուն ենք, մենք կարող ենք պաշտպանել եւ Գետաշենը դարձել էր մարդկանց ոգեշնչող մի ուղղություն, մի վայր, որտեղ ձգտում էին այն ժամանակ հեղափոխական եւ ազգային ազատագրական շարժման գործիչները, որ ամեն կերպ լինել այնտեղ, ամեն կերպ սատարել ժողովրդին, դա ոգի տվեց եւ շատ կարեւոր էր Արցախյան ազատամարտը սկսելուց առաջ նման պատմություններ ունենալը եւ պայքարի օրինակներ ունենալը եւ ինչպես երկի մեջ է ասում Գետաշենն ընկավ հայդուկի փառքով, այդպես էլ եղավ Գետաշենը ընկավ, բայց մենք ունեցանք հերոսներ, որոնք իրենց փառքով բացեցին դեպի Արցախի ազատագրություն տանող ճանապարհը եւ դեպի Շուշի տանող, ինչպես գեներալ եւ Արցախի հերոս Արկադի Տեր-Թադևոսյանն է ասել, Թաթուլ Կրպյանը եւ իր մարտական ընկերները բացեցին Շուշի տանող ճանապարհի, այդ հաղթանակին նպաստեցին։ Իրինա, խոսեցանք Թաթուլ ազատամարտիկի մասին։ Իսկ եթե հիմա գրնանք հագիրճ անդրադառնալ Թաթուլ ուսուցիչը, Թաթուլ արվեստասերը եւ մարդը։ Ինչպես օպերատոր Վարդան Հովանեսյանն է ասում է, երբ որ Մաշկովը մոտեցավ, ասում է ինքը չգիտեր, որ Թաթուլը ինչքան բարի սիրտ ուներ, ասում է ինքը Թաթուլին որ տեսավ այդ փառահեղ մորուքով, այսպես մանավանդ այդ պահին շատ վայրի տեսքով, ասում է ինքը միանգամից սփռտնեց, գույնը կորավ, որովհետև իրեն թվաց իրոք իր դիմաց ահաբեկիչ է կանգնած, ասում է, բայց նա չգիտեր, թե ինչքան բարի ու նուրբ հոգի ունի Թաթուլ Կրպյանը եւ իրոք Թաթուլ Կրպյանը շատ նուրբ, նա պոետի հոգի ուներ, որովհետև ինքն էլ բանաստեղծություններ էր գրում, ունի երգ իր բառերով եւ երաժշտությամբ գտած կռունկ երգը միակ երգն է, ունի բանաստեղծությունների գրքույկ, որ ես կարողացա հետո իր աշակերտական ուսանողական տետրերից հավաքել եւ մի մասը տպագրել 93 թվականին դա տպագրվեց, շատ բարի, շատ ընկերասեր, շատ նվիրված մարդ էր։ Դե արդեն իր նվիրումը որպես ազգային գործիչ իր նահատակությունն է, դրանից ավել չեմ կարող ասել եւ փառք Աստծո, որ հայրենիքը գնահատեց այդ նվիրումը եւ Թաթուլ Կրպյանը ստացավ Հայաստանի Հանրապետության բարձրագույն կոչումը եւ բարձրագույն շքանշանը հայրենիք շքանշանը, որը բացառիկ ծառայություններ հայրենիքի հանդեպ մատուցած անձանց է տրվում։ Կուզեմ նաև մի փոքրիկ բան ավելացնել, որը անպայման շատ կուզեմ տեղ հասնի եւ լսեն նաև այն մարդիկ, ում անունները կտամ։ Իհարկե նրանք շատ համեստ են եւ միշտ խոսափում են, բայց ես ուզում եմ բարձրաձայնել։ Այս գրքի տպագրության համար նախ շնորհակալ եմ մեր Փարիզում բնակվող ընկերներին, 4 ընկերներ,
Գևորգ Մելիտոնյանը, Ժիրայր Մոմջյանը, Տիգրան Շահմիրյանը եւ Կարո Հաջիմանուկյանը հուժարակամ ստանձնեցին գրքի երկրորդ տպագրությունը, մոտ 500 օրինակ, այլապես ես չէի ունենա այն գիրքը, որը բերել եմ այժմ Կանադա, որովհետև գիրքը նախնական առաջին տպաքանակը տպագրեց Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտը պետպատվերով, ընդամենը 150 օրինակ, որը շատ արագ սպառվեց եւ երկրորդի տպագրության համար ես շատ շնորհակալ եմ թվարկածս անձանց, որ կարողացան նպաստել, որպեսզի Թաթուլ Կրպեյանի մասին այս կարևոր աշխատությունը հասնի նաև այլ հայերի։ Այս ամենի հավելումով պետք է ամփոփեմ խոսքս, խորին շնորհակալությունս հայտնելով Սողոմոն Թեյլիրյան կոմիտեին եւ համազգային մշակութային կրթական միությանը Գլաձոր մասնաճյուղին, որ կարողացան համակարգել այս ողջ գործընթացը։ Շնորհակալ ենք Իրինա, բարի եկած եք եւ հաջողություն ձեր բոլոր աշխատանքներում։ Շատ շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Սիրելիներ, զրուցեցինք Իրինա Պարսեղյան-Գրբյանի հետ։ Հաջելի շաբաթավերջ կմաղթեմ ձեր բոլորին, մինչ նոր հանդիպում մնացեք բարի։ Կանադայի 150 ամյակի նվիրված դողանցքին մասնակցեցան 20 երկիրներ եւ 1500-ը ավելի ուղեկիցներ։ Հայաստան առաջին երկիրներ մաս կազմողներու մեջ։ Սուրբ Երրորդություն եկեղեցվոս ասում բարախումբը հանդես եկավ Դանդաս Սկվերի մեջ տեղի ունեցած բազմամշակութային փառատոնին։ Ցեզի կներկայացնենք մասեր այս դողանցքեն։
Համասկայնի քլացոր մասնաճյուղի քրաթարան կրադարած հանձնախումբի գազմագերբությամբ վերաթար սեպի անցյալ խորակրով քիրքի շնորհահանդես, ներկայությամբ հեղինակ Գրիգոր Քրաջյանի, չորեքշաբթի հուլիս 12-ին երեկոյան ժամը 8-ին Հայ կենտրոնի համասկայնի Հարություն Մանուկյան քրաթարանին մեջ, հրավիրված է Թորոնտո հայությունը։ Քաշապատ հարցյացես տեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայդակիրը։ Ձեր ծանոթություններուն կամ նվիրատվության համար կրնակ թիմել հետևյալ երջնամակի հասցեին։ Ցտեսություն։